Նա ինքը մտածում է, որ այդ հավատավոր ժողովուրդը, որ տենա, որ տենց ա եղել, գժված կգնա եկեղեցի։ Արա այս մարդը բախում ա ուզում ջոգում է սարքի նաև։ Ինքը այդ հույսն էլ կա։ Կարող է ինքը տարիշտի ստավկա է, բայց հաստատ կա այդ ստավկեն։ Օրինակի համար, տես այդ հավատացյալները, ովքեր որ տեղյակ են։ Կգնան ատե կասեն, արա ուր եք մեր քահանաներին տարի, ու կդառնա կիլդիմ։ Կդառնա խփոցի այն մարդկանց, ովքեր որ եկել են ասեն ուրա, այդ մարդկանց կբռնեն, գնել են չեն բռնի։ Ինքը ինչ ա անում։ Ինքը իրականում որ ուշադրություն դարձնես, ինքը սիրուն ֆիզիկապես մաքրում ա դաշտը, ֆիզիկապես, ֆիզիկապես ապե։ Ինքը խի ուզում ինձ ու քեզ բռնի, օրինակ։ Մաքր դաշտը մաքրելու համար, իր համար վախենալու է այս դաշտը։ Այ հենց հիմա 1900 հոգի մեզ նայում ա ուղիղ եթերում, բրատ։ Իր համար սա պրոբլեմ է, ինքը վախում է խոսքից։ Ինձ ու քեզ դրա համար ա բռնում։ Մարդիկ կան, որոնք պրակտիկ գնում են փողոցում բոլոր միտինգներին մասնակցելու ու ինքը գիտի, որ միտինգին մասնակցողների, մասնակցած մարդկանց 100%-ից 5%-ն է ակտիվ։ Ինքը այդ ակտիվներին չեզոքացնում է, Գյումրիում ինքը այդ արեց։ Այո։ Այն մարդկանց, ովքեր այդ ակտիվ մարդկանց են բերում փողոց, այդ մարդկանց չեզոքացնում է ֆիզիկապես Վարդան Ղուկասյանի ու մնացածների ձևով։